ես կուզենայի հիշեցնել, որ որքան ես հիշում եմ, օրենսդրական նույնիսկ սահմանափակումներ արեցին, կամ Արմեն Սարգսյանի, կամ Կարեն Անդրեասյանի, առանց հայտել այդքան լան չի օմբուդսմենի գործառույթները, օրինակ միջամտությունը, դատական գործերին եւ այլն բողոքները շատ են լինում։ Եվ այո, շատ ճիշտ եք վերնագրել, որ ավանդույթները շարունակվում են։ Ես գիտեք ինչ կուզենայի ընդգծել, որ ոչ թե թիրախավորվել է օմբուդսմենը, այլ թիրախավորվել են անպաշտպան մարդիկ։ Եթե նա սահմանափակում է աշխատանքի հնարավորությունը օմբուդսմենի, ուրեմն սահմանափակվում են այն անձանց իրավունքները, ովքեր այսօր անօգնական, անպաշտպան, առանց պետության ապրում եւ գոյատևում են։ Դուք չեք պատկերացնի, ինչ հոսք է, օրինակ, մեր գրասենյակ, ինչքան զանգեր եմ ես տանում։ Ես ինքս գնում եմ այցելությունների այդ ընտանիքներին, որոնք կարոտ են մի վերաբերմունքի, մի խոսքի, մի պատասխանի, որ իրենց որդիները որտեղ են զոհվել, թե ինչպես են այդ ծնողները միայնակ գնում, որոնում իրենց զավակներին, կամ ինչպես են ադրբեջանցիների հետ պայմանավորվում, որ գտնեն իրենց զավակներին, ու այս կառավարությունը, որը ամբողջությամբ անգործության է մատնված, սահմանափակում է օմբուդսմենի, ասենք, գրասենյակի աշխատանքները։ Ես հիմա ինչ այնքան շատ են դիմում օմբուդսմենին, դե պարզ է, ինչպես Զարուհին ասաց, որ պատերազմի ժամանակ եւ այլն շատ ակտիվ էր աշխատում։ Եվ գիտեք, շատ արագ նա հեղինակություն ձեռք բերեց Արման Թաթոյանը, եւ մարդիկ վստահություն ամենակարևորը, եւ մարդիկ դիմում են, եւ շատերը, օրինակ, մեզ մոտ որ գալիս են, ես միշտ ողորթում եմ օգուտմենի գրասենյակ հաշվի առնելով այդ հնարավորությունները, եւ բոլորի հիմնականում մեծ մասամբ գնում են եւ բավականին օպերատիվ աշխատում են։ Այս ուղղակի հետ պատերազմյան շրջանում սահմանափակել օմբուդսմենի գրասենյակի աշխատանքները, այս նշանակում այս կառավարությունը մեկ մարդու մասին անգամ մտածել չի կարող։ Ես այդպես եմ գնահատում։ Ուրեմն կառավարությունը թող կրճատի, որ մամուլում տեսնում ենք ամեն օր հրապարակված իր ցոփ ու շվայ ծախսերը, մեկ զամբյուղի համար 94,000 չգիտեմ էլ մեկ, թող ինքը դրանով զբաղվի եւ օմբուդսմենի գրասենյակի ուրեմն հանգիստ թողնի։ Գիտեք ինչ, մենք իրավապաշտպաններս թիրախավորվել ենք, ես հատկապես, գիտեք, ինձ մի արշավ էին սկսել իմ դեն դատանը, դեմ ասենք այդ սորոսական բանի պատմությունների ֆոն։ Օմբուդսմենը մեզ չի պաշտպանել, օմբուդսմենը ոչ մի հրապարակային խոսք չի ասել, որ իրավապաշտպանները թիրախավորված են եւ այլ, եւ մենք իրան դա ասել ենք, որ նա ասենք, եւ էլի հարցեր կան, որ մենք համաձայն չենք, եւ մեկի քննադատում ենք օմբուդսմենին, բայց մենք չենք կարող հաշվի առնել այս իրողությունը, թե ինչ է կատարվում հիմա, ու մարդիկ չգիտեն ում դիմեն, ու լավա, որ այդ օմբուդսմենը կա, այդ գրասենյակը կա, որ նրանք այնտեղ դիմում են։ Գիտեք, ծնողները, որոնք 2-3 անգամ հանդիպել են Փաշինյանի հետ, իրենք ասում են, ոչ մի լուր, այսինքն այդ հանդիպումները ինքնանպատակա չի մասկանում, այսինքն, բայց ոչ մի օգտակար ետ այդ հանդիպումներից չկա։ Չեք պատկերացնի, ես վերջերս եմ իմացել շատ ողբերգական այդ պատմությունը, այդ 76, այդ մի ամբողջ վաշտ, որ ինձ սխալ են դարել, եւ այդ վաշտը հայտնվել է ադրբեջանցիների գրաված տարածքում եւ գնդակահարվել են այդ 76 զինվորները, որոնք առանց հրամանատարի էին գնում եւ առանց, չգիտեմ, այնտեղ հրամանը ուրիշ ա եղել, տարբեր, մի խոսքով սա ես որ չի իմացա, եւ 2 ամիս ծնողները կարծում են իրենց զավակները անհայտ կորած են, նրանց 2 ամիս հետո ասեցին, որ ձեր զավակները սպանվել են, ասենք, եւ նրանցից օրինակ 6-ը չեն հայտնաբերել իրենց զավակներին, հասկանում եք, եւ այդ ծնողները 3 անգամ հանդիպում են վարչապետի հետ, ոչ մի օգտակար արդյունք այդ հանդիպումից հետո, եւ էլի իրենք շարունակում են, եւ իր գնալ հերթով գտնել են մեկին, այնուսին, եւ գիտեմ, ոչ մի տեսադաշտում չկա, օրինակ քրեական գործ կա հարուցված,
Բայց ոչ մի մեղադրյալ չկա ներգրաված, այսպես ասած, որ դա մի արտառոց, արտառոց ասենք երևույթ է։ Նա ինքը պիտի խոսեր, պիտի ապակելու։ Եվ գիտեք, լսեցի երեք նաև, որ այդ մեքենաները, որ դեռ հունվար ամսին ուզում էին, նույնիսկ 8-11-ից 8 մեքենա, պատկերացրեք, իր ծաղրում են, այսինքն դուք չարաշահում եք ձեր իշխանությունը։ Դուք ինչ եք անում։ Մենք պատմեք, տեսնենք դուք ինչ եք անում, որ մենք էլ ուրեմն իմանանք այս մեկը չի անում, օմբուդսմենը չի անում։ Մենք առաջարկել ենք մեր օգնությունն էլ, որպես դաշտում պրոֆեսիոնալ հասկացող ոլորտը տիրապետող, բայց ինչ, պիտի աշխատեն, չէ՞, որ քեզ էլ ներգրավեն, որ դու իրենց հետ աշխատես, ուզում ես օգնած լինես։ Բայց մենք ավելի լավ մնանք մարդկանց կողքին, մարդկանց հետ, եւ օմբուդսմենն էլ է մարդկանց հետ, հիմա ինքը ես շատ եմ կարևորում այս ժամանակահատվածը, եւ թող, չգիտեմ, սա առաջնային հարցերն է, որով հիմա իրենք զբաղվում են։